ծնվեցի արդեն երրորդ դեղաչափն է ստացել, նրանք նույն դեղաչափով պետք է պատվաստվեն։ Ի նկատի ունեք նույն պատվաստանյութով, չէ, նման պահանջ չկա, մենք ունենք հստակ սխեմա, թե ինչպես կարող են քաղաքացիները պատվաստել։ Գիտեք, ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ պատվաստանյութերի փոփոխությունը եւս որոշակի առումով այսպես ավելի արդյունավետության բարձրացման վրա ազդում է, ուստի որևէ տարբերություն չկա։ Եթե պատվաստվել են երկու դեղաչափերը մի տեսակի պատվաստանյութով, կարող են հստակ կերպով փոխել նաեւ այլ պատվաստանյութ տանյութով պատվաստվել։ Երկու դեղաչափը համարվում է ամբողջությամբ պատվաստված, սա կոչվում է խթանիչ դեղաչափ։ Չէ, չէ, մեկ խթանիչ դեղաչափ է ստացվում եւ լրիվ բավարար է 6 ամիս հետո։ Դեռ նման ուրեմն խնդիր մեր առջև դրված չէ եւ մեզ համար կարեւորը երկու դեղաչափերը ստանալն է, այսինքն առաջին ամբողջական պատվաստում անցնելն է, հետագայում կտեսնենք թե ինչպես կզարգանան իրավիճակները։ Հիմա եթե ցանկության երրորդ դեղաչափը այլ պատվաստանյութով է պատվաստվում, հայտնի է որ որոշ երկրներ կա որ չոր դեղաչափեր չոր պատվաստանյութ չեն այո։ Եթե օրինակ ես պատվաստվել եմ Իսուս Սպուտնիկով, հետո եվրոպական որևէ պատվաստային համար այդ երկրներում միայն խթանիչ դեղաչափը ոչ, պետք է երկրորդ դեղաչափը եւս այդ դեպքում ստանալ, այսինքն շատ քաղաքացիներ, քանի որ ճամփորդում են եւ Ռուսաստանի Դաշնություն եւ այլ եվրոպական ամերիկայի միացյալ նահանգներ, ստացել են եւ Սպուտնիկվի եւ օրինակ ասենք Աստրազենեկա կամ Մոդեռնա, բոլոր բաները ցույց են տալիս, որ որևէ առումով դա չի կարող ինչ-որ վնաս հասցնել կամ խթիր առաջացնել, բայց միայն խթանիչ դեղաչափը չի կարող համարվել թույլտվության համար բավարար։ Այո։ Մի բան եմ ասել, ասենք նավանական։ Այս համանախ, այսինքն պահանջներ ու համանախությունները, որ տեղակայությունը մշակում է խթանելու պատվաստման գործընթացը։ Հիմա դրան կարծես թե կարող են առնել, թե պայմանավորված թվերի դեպալսվամ եւ պատասխան թվերի աճով։ Այո։ Իհարկե ունենք, ճիշտ եք ասում, մեր աշխատող քաղաքացիների 60%-ից ավելը արդեն իսկ պատվաստվել է։ Սա նշանակում է, որ մեր կողմից ձեռնարկված միջոցները եւ սահմանափակող այդ կարգերը իրենց դրական ազդեցությունը ունեցան եւ քաղաքացիները ակտիվ կերպով պատվաստվեցին եւ միանշանակ սա պաշտպանողական շատ կարևոր դերակատարում է ունենալու այդ հանրային իմունիտետի ձևավորման մասով։ Մեր զինանոցում իհարկե կան դեռ որոշակի եւ խրախուսող եւ որոշակի առումով սահմանափակող միջոցառումներ, որոնք մենք ըստ ժամանակի կգործարկենք։ Դուք գիտեք, որ հիմա քննարկման փուլում է գտնվում, ուրեմն սննդի վայրերում, ժամանցի վայրերում եւս պահանջելու պատվաստման սերտիֆիկատը կամ ՊՇՌ հետազոտության արդյունքները, ավարտական տեխնիկական մի քանի ճշգրտումներ կարանելու, եւ դա կարծում եմ առաջիկա շաբաթվա մեջ կհաստատվի։ Մենք նաեւ ժամկետը մի փոքր կհետաձգենք, որ նաեւ հասցնեն մեր այլ գործընկերները պատրաստվել։ Պիտի մտածենք նաեւ այլ ավելի, չեք ստացել, աբսոլյուտ։ Տիկին Ավանեսյան, եթե մարդ հատարով չէ, ինչու ավտոնշաններ ունի, տվյալ պոլիկլինիկաներ որտեղ որ գրանցված է, թեստավորումը անվճար է, թե միանշանակ, այո, եթե քաղաքացին ունի ախտանշաններ, նա անվճար կերպով իր պոլիկլինիկայում կարող է թեստավորվել։ Այսինքն, ՊՇՌ թեստավորման իրավունք ունի քաղաքացին։ Այո, մենք հիմա հաշվարկներ ենք տանում, թե դեպքի համար արժեքը ինչ պիտի կազմի կորոնավիրուսային վարակի բուժման արժեքը, եւ գիտեք, այո, մեր պետությունը բոլոր միջոցները ներդրել է, որպեսզի ապահովի նաեւ բուժման
հնարավորությունը մեր քաղաքացիների համար։ Բայց հանրային իմունիտետի ձևավորման արդյունքում մենք պետք է հասկանանք, որ այն քաղաքացիները, ովքեր որ չեն ուզում օգտվել շատ արդյունավետ եւ 100 անգամներով նվազ ծախս կատարելու արդյունքում պաշտպանել իրենց առողջությունը, մենք պիտի դիտարկենք նաեւ որոշակի դա վճարովի դարձնելու հարցը։ Այս պահին մենք հաշվարկներ ենք իրականացնում, թե մեկ դեպքի արժեքը ինչքան կկազմի COVID-ի բուժմանը։ Գիտեք, ամենևին այդպես չէ, եւ ես ձեզ հավաստիացնում եմ, որ COVID-ի բուժման ողջ պրոտոկոլային, թե դեղորայքը, թե թթվածնային բուժումը, թե մնացած բոլոր սարքավորումների եւ նյութածախսի առումով պետությունը իր վրա է վերցրել, եւ ամենևին արդար չէ տասնյակ հազարավոր քաղաքացիներ, ովքեր որ ստացել են լիարժեք բուժում, նման կերպով ուրեմն գնահատականներ տալ։ Բայց մենք գիտենք, որ COVID-ի բուժման սխեմաներում ընդգրկվում են նաև ոչ պրոտոկոլային, այսինքն ոչ հաստատված, այսպես փորձարարական դեղամիջոցներ, որոնք որ եւս որոշակի դեպքերում, գիտեք, մեզ մոտ այսպիսի մի մտայնություն կա, որ այդ դեղը ինչ որ մեկին օգնել է, ապա այն կօգնի եւ համապատասխանում է նաեւ բոլորի համար բոլոր իրավիճակներում, բայց դա այդպես չէ։ Եվ այո, կա մի դեղամիջոց, որը որ դեռ փորձարարական շրջանում է գտնվում եւ այն բավականին թանկարժեք է, եւ այո, մենք չենք կարող այն դեռ ներառել մեր պետության ուրեմն փակվող փաթեթում։ Չեմ կարող ասել, շուկայում էլ այս վերջերս մեր բանակցությունների արդյունքում բավական նվազել է դրա գինը, բայց կոնկրետ գին չեմ կարող նշել։ Բայց այս դեղամիջոցը շատ փոքրաթիվ քաղաքացիների է ցուցված լինում, այսինքն մենք չենք կարող դրա լայնամասշտաբ կիրառման մասին խոսել։ Այսինքն հիմա այս պայն դերամշակման փուլում է այդ նախագիծը։ Այո, նախագիծը մշակման փուլում է, մենք հաշվարկում ենք թե ռեանիմացիոն ծառայության համար, թե սովորական ստացիոնար բուժման համար ինչպիսի արժեք կունենա COVID-ը, եւ ընդհանուր առմամբ կդնենք կառավարության քննարկման։ Կտեսնենք, մենք պատրաստ կունենանք։ Այո։ Տեսեք ինչպես է ֆինանսավորման մեխանիզմը այս պահին, օրինակ Սուր Գրիգոր Լուսավորիչ ամբողջ գիտեք բժշկական կենտրոնը ծառայում է COVID բուժման, եւ մենք հաշվարկել ենք դրա ուրեմն ծախսերը փակվում են ըստ կատարված դեպքերի եւ պահպանման ծախսերի տրամաբանության շրջանակներում։ Մենք հիմա մշակում ենք մեկ դեպքի համար փոխհատուցման, կամ եթե դա արվելու է վճարովի հիմունքներով վճարման արժեքը։ Ես ճիշտ ասած ծանոթ չեմ, թե ինչի հետ է խոսում։ Ես ասեմ, որ տուշտ ուղանկների կիրառման որևէ այստեղ խնդիր չկա, մենք անվճար կերպով տրամադրում ենք թե պատվաստանյութը, հնարավոր ենք դարձնում դա պատվաստանյութով պատվաստվելու շատ այսպես հեշտ տարբերակներ, եւ քաղաքացին կարող է պատվաստել եւ որևէ անգամ ՊՇՌ թեստավորման համար գումար չծախսել։ Բա ինչ տուշտ ուղանկների մասին է խոսքը գնում, չհասկացա։ Խոսքը հիմնադրության բուժումը վճարովի դարձնելու մասին է, չպատվաստված անձանց համար։ Ես նորից եմ կրկնում, մենք իրականացնենք հաշվարկները եւ կդնենք կառավարության քննարկմանը, կտեսնենք թե ինչ որոշում կընդունենք։ Շնորհակալություն։ Ես ինչպես կառավարության նիստում նշեցի, մենք մի քանի պարբերական սեկվենավորումներ իրականացրել ենք, այս պահին դեռ հայտնաբերված դեպք չունենք, մեր մոտ շրջանառվում է դեռ դելտա